Հարց համար 38, պարոն Օսիպյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, օրակարգի 38-րդ հարցով ներկայացված նախագծով առաջարկվում է փոփոխություններ կատարել ճանապարհային երթևեկության կանոնները, տրանսպորտային միջոցների շահգործում արգելող պայմանները, ճանապարհային գծանշումներին և ճանապարհային նշաններին ներկայացվող պահանջները սահմանող կառավարության որոշումներում։ Նախագծով առաջարկվում է ճանապարհային երթևեկության գործող կանոնները, ճանապարհային նշաններ և ճանապարհային գծանշումները համապատասխանեցնել միջազգային պրակտիկայում ճանաչում ստացած և լայն կերպարույթ ունեցող պահանջներին։ Նախագիծը համաձայնացվել է շագարգիր մարմինների հետ և հավանության արժանացել պետերևական նախարարական կոմիտեում։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, պարոն Օսիպյան։ Հիմա փաստացի այս ու հետ թույլատրվելու է հետիոտնային անցումներից 5 մետրից մոտ կանգնել, հա, երբ որ անցնում ես փողոցը։ Այո, պարոն փոխվարչապետ, հետիոտի գծանշումները որ կան նախատեսված, անցնում եք անմիջապես կարելակայ անել արդեն։ Այս նոր որոշում։ Բայց մինչև անցումը այդ 5 մետրը պետք է պահպանել։ Այս նախագծում նաև մկեցված ապակիների հետ կապված դրույթներ էլ կային դուրս են եկել, ճիշտ եմ հասկանում, ինչի են դուրս եկել, պարոն Օսիպյան։ Այնտեղ սահմանված էր, որ պետք է ընդհանրապես արգելեին մկեցված ապակիներ, երբ որ արհեստական են դա արվում, այլ թույլատրել միայն գործարանային արտադրության, թեպետ մենք միջնորդել ենք հանենք ինչի համար, որ թույլատրել լինի հիմա նախատեսված այնչ-որ օրենքով թույլատրվում է կա սահմանված տոկոս, մկեցված լինելուն տոկոս, քանի որ կարծում եմ ոչ բոլոր վարորդները պատրաստ կլինեին ձեռք բերել գործարանային արտադրության ապակիներ, դա ծախսի հետ էր կապված, և կարծում եմ անհրաժեշտություններ առաջանալու բոլոր տեսիչների մոտ նաև սարքերից լիներ, որը մեկ ոչ բոլորը ունեն, որտեղում կարողանային դա ստուգել և համապատասխան օրենքին, թե ոչ, սակայն այդ գործընթացը մենք անում ենք և ներկայիս մենք դիմապակիների չենք թույլատրում և նույնպես տեղերում և ոստիկանությունը բազմից հայտարել է և մեր լրահոսում էլ կա, երբ որ տեսուչները հայտնաբերում են և տեղում վերացնում են այդ թերությունները, երբ որ մենք արդեն զինված կլինենք համապատասխան սարքավորումներով, այդ ժամանակ կարծում եմ նոր կիրառվի։ Այսինքն հիմա դիմապակու վրա առհասարակ որևէ տիպի մկեցվածություն չի թույլատրվում։ Այո, ճիշտ եմ հասկանում, պարոն։ Այդ թաղանտապատելը չի թույլատրվում։ Թաղանտապատելը չի թույլատրվում, կան գործարանային արտադրության, որը նույնպես տոկոս համասամաված տոկոս, որը միայն դա է թույլատրվում։ Հարցեր 38-րդ հարցի հետ կապված, խնդրեմ պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, ես հարց չունեմ, պարզապես ուզում եմ հնչեցնել եւս մի կարգավորման կարևորության մասին, որը որ այս որոշումով փոփոխում ենք, դա երեխաների տեղափոխման կարգի փոփոխությունն է ավտոմոբիլային մեքենաներով։ Շատ եմ կարևորում, քանի որ մանկական տրավմատիզմը համարվում է աշխարհում հանրային առողջապահական կարևոր խնդիր, և այս որոշումը փորձելու է լուծել նաև այդ դեպքերի քչացման հարցը, այսինքն որպեսզի մենք երեխաներին ավելի անվտանգ տեղափոխենք մարդատար և ոչ միայն մարդատար մեքենաներով, և չունենանք դժբախտ դեպքեր, ինչքան հնարավոր է շատ։ Եվ մասնավորապես երկու խումբ երեխաների առանձնացված է, մինչև 7 տարեկան և 7-ից 12, պահանջը մինչև 7 տարեկանի դեպքում նստատեղն է, քարսիթն է, հատուկ 7-ից 12 պարտադիր ամրագոտին, ճիշտ է։ Եթե քարսիթ չկա, գոնե ամրագոտի, այո։ Շատ լավ, խնդրեմ Տիկին Բաթյան։ Շնորհակալություն, ես ուզում եմ պարզապես բարձրաձայնել մի խնդրի մասին և ուշադրություն հրավիրել կապված անցումների առջև թեքահարթակների անցումը փակելու հետ, և երեխաների հետ անցնող ծնողների և հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժը սահմանափակող, այսպես ասեմ, վարքագիծ կա, և այս մասին բազմիցս բարձրաձայնել ենք, ուզում եմ իմանալ, որքանով խիստ են լինելու այդ նշված կանոնների պահպանումը, և որքան այսպես ստուգանքների ինչպիսի մեխանիզմներ կան, և եթե նման կարգերը
չեն պահպանվելու, արդյոք դա առաջնահերթություն է դիտարկվելու ոստիկանության կողմից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այդ կանոնները հիմա էլ են պահպանվում և չի թույլատրում ոչ սահմանված վայր կայանելը, և ներկա առաջարկող փոփոխություններով նույնպես չի վտանգելու այդ թեք հարթակների մոտ կայանելը։ Մտահոգիչ է ձեր հարցը, բայց սա չի վնասելու և չի խոչընդոտելու, ոստիկանությունը միշտ ուշադրության կենտրոնում է պայմայ ձեր բարձրացած հարցը, ես էլ ավելի հետևողական կլինեմ, կտամ համապատասխան հանձնարարականներ, որ նմանատիպ դեպքեր չլինեն։ Շատ լավ, պարոն Օսիպյան, իրապես Տիկին Բաթոյանի բարձրաձայնած հարցը կարևոր է և այստեղ արդեն զուտ վարչարարական մեր գործառույթներն են, որ մենք պետք է խստորեն պահպանենք։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, եթե այլ հարցեր չկան, կարելի է հարցը դնել քվեարկության։ Ովքեր են դեմ որոշման նախագծի ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված։